Հայաստանը ունի երկու ոլորտ, որոնք գլոբալ հետաքրքրություն կարող են ներկայացնել։ Գլոբալ հետաքրքրություն եւ որտեղ, ասենք, իսկապես շահերի կարելի է ճիշտ համադրումներ կառուցել։ Մի ոլորտը դա բարձր տեխնոլոգիական ոլորտն է, որը պետք է շարունակաբար զարգացնել, եւ դա նշանակում է նաեւ, որ պետությունը ապագայում այդ ոլորտի մեջ պետք է շատ թիրախային, նպատակային ներդրումներ կատարել, ընդ որում այդ ներդրումները շատ տեղերից են, տարբեր ձևեր։ Ներդրումներ կատարել նրանում, որ քո կրթական համակարգը շարունակաբար որակյալ մասնագետներ պատրաստի։ Ներդրումներ կատարել գիտության մեջ, որպեսզի քո գիտական միտքը պարբերաբար նոր հնարավորություններ ստեղծի այդ ոլորտում աշխատող ընկերությունների համար։ Ներդրումներ կատարել ենթակառուցվածքների մեջ, ժամանակակից, հա, կապուղիների մեջ, արբանյակային կապի մեջ, կյանքի ենթակառուցվածքի մեջ, որպեսզի ինքը գրավիչ լինի մարդկանց համար, նաև որ աշխարհից ուրիշ մարդիկ գան այստեղ աշխատեն։ Ներդրումներ կատարել, օրինակ, ռազմարդյունաբերության մեջ, որտեղ դա միշտ խթանա տեխնոլոգիաների զարգացման։